Նա շատ երիտասարդ էր, երբ ճանաչումը ներխուժեց իր կյանքը։ Սակայն ճակատագիրը ծանր հարված էր պատրաստել իր համար։ Ստեղծագործական ամենածաղկուն շրջանում նա ստիպված եղավ լքել հայրենիքը և կռիվ տալ հանուն կյանքի։ Իմ հյուրն է այսօր Էդգար Կյանջումյանը։ Բարի երեկո, Էդգար, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք և եկաք ինձ մոտ Սպիտականքյուն։ Լավ համադրությունս և ուրախ եմ, որ այստեղ եմ։ Ես այն օր դա ենք խոսում, ես միշտ, երբ որ ինձ հրավիրում են, մտածում եմ, այնտեղ ես ինձ, դա իմ տեղն է, այսինքն ես տեղավորվում եմ այդ ձևաչափի մեջ, և երբ որ դուք հրավիրեցիք, ես ուրախությամբ պատկերացրեցի ինձ արդեն այստեղ։ Շնորհակալ եմ։ Մտովի ճամփորդենք դեպի ետ, դեպի մանկություն և հիշենք այն տղային, ով դպրոցում շատ լավ էր սովորում։ Դուք գիտեք դրա մասին։ Այո։ Եվ անգամ չէր կարողանում կողմնորոշվել, թե ինչով պիտի զբաղվի իր կյանքում։ Գիտեք, այո, կար այդպիսի բան, դա դժվար է լինում, երբ որ ամեն ինչ ստացվում է և բավականին հեշտությամբ, չես կարողանում կողմնորոշվել և լավ է, որ այնպես է ստացվում, որ բոլոր այդ ուղումները հետագայում լինում են և դու հայտնում ես այնտեղ, որտեղ որ պիտի լինեիր և հայտնում ես ժամանակին։ Այո, դրա մասին ես շատ եմ խոսել, գիտեք, որ համալսարաններ անգամ, չնայած ես ստեղծագործում էի, արդեն դպրոցական տարիքում նվագում էի դաշնամուր, բայց հետո սկսեցի ստեղծագործել և ծառավ կար մեծ, ինչ-որ բան դատարկ էր և ես զգում էի, որ այն ինչ-որ ես հիմա անում եմ, ինչ-որ որ զբաղում եմ, դա լավ է, դա ընդհանուր աշխարհայացքը լայնացնում և ամեն ինչը լավ է, բայց իմը չէ, այն չէ ինչի համար ես այս մոլորակի վրա հայտնվել եմ, հա։ Այդ հարցը ինձ ամոցվանից էր մտահոգում, որն է կյանքի իմաստը, որն է կյանքի իմիսը։ Հա, ես հասկանում էի, այդ դա շատ կարևոր, որ հետո ես սա գիտակցեցի, հասկանում էի, որ ուզենամ ապրել այնպիսի կյանքով, որ կենտրոնացած լինեմ, էլ ավելի ինչ-որ մի լայն, մեծ բանի վրա, քան ստե ես եմ միայն, հա, քան միայն իմ ամենօր հացն է և ենթադրենք ինչ-որ մի տեղ հանգստանալը կամ չգիտեմ փափուկ բարձ ենթադրենք։ Ուզում էի այնպեսի գործնություն զբաղվել, հետո էլի մի բան հասկացա, որ անկախ մասնագիտությունից, անկախ նրանից դու ինչ ես անում, դու կարող ես այդպիսին է լինել, եթե սիրում ես այն ինչով արում ես, բայց այդ քո աշխատանքի մեջ սիրում ես մարդկանց, հա, սիրում ես այն մարդկանց, ու համար դա անում ես։ Եվ նաև սիրում ես քեզ այդ աշխատանքի մեջ։ Այո, այո, որովհետև եթե դու ինքդ քեզ չսիրես, դու չես կարող կատարյալ դա անել, լավ անել, նականաբար անորակ կանես և նաև նշանակումա չես սիրում մարդկանց, փոխկապակցված է։ Այո, շղթայական ռեակցիա է։ Այո։ Երեխայական հարցերը ինձ թվում է ձեզ համար չեն եղել։ Ինձ թվում են հարցադրումները, որոնք դուք փոքր ժամանակ բարձրաձայնել եք, եղել են շատ, այսպես, հասուն։ Մտահոգում էր դա ինձ, այո։ Մտահոգում էր ինձ և դա ուղղակի այսպես հարց չէր։ Չեմ հիշում ինչ պատասխանեցին, բայց լավ է, որ հարցի պատասխանը ստացա ինձ համար։ Կար հարց այն ամենայնիվ այդպիսի, շատ հասում։ Երեխայական հարցեր, հարցեր կային և միգուցե այս հարցը, թե որն է կյանքի իմաստ է, որ ես հարցրել եմ սա իմ ծնողներին։ Որ տարիքում։ Ես հիշում եմ, երևի դպրոց դեռ չէի գնում, հիշում եմ դա։ Եվ ինչ պատասխանեցին։ Գիտեք, արդեն ես կպատասխանեմ, եթե ասեմ ինչ պատասխանեցին, որտեղ չեմ հիշում, չեմ հիշում ինչ եղել պատասխանը, բայց հարցը մնաց իմ մեջ։ Եվ ստացա ես հիմա դրա պատասխանը, երջանիկ եմ դրա համար։ Կարևորը, որ ստացաք։ Դուք Պարուսից Սուրեն Գյանջումյանի թոռն եք։ Այո։ Եվ այդ երաժշտությունն ու արվեստի միջավայրը եղել է հենց այն հատվածը ձեր կյանքի, որտեղ դուք մեծացել եք, որտեղ դուք զարգացել եք, այս իմաստով
Kann er Gortozun, te benutzen er die Welt? Ich denke, ich habe Gortozun nicht. Das ist das, was du gerade gesagt hast, ich benutzen er die Welt. Amen, ich na, ein Territz. Amen, ich na, ein Territz. Hier ist Schad Karevora, hier ist Haskan, mein Bursch, Schad Karevora, te inch astanum, Erechan, hier ist immer Jerko Erechan. Das ist die Tarikan-Schutt-Off-Klinik. Als ein Heide an der Jerechayamar, eine, wo Jerechan test nicht sech, der in Spesse Nasirum ir More, das kann Jerechay More. Wenn am Eirik in Jef, da hätte gar Tognum, in Spesse wäre aber irgendwo. Inch mit Nolor Tatan Mensch. Hätte ein Hekate Mankuzan, ein Jerechan und nicht Tetsche. Jetzt hätte ich nur eine Nummer, ich hätte gar nicht Char Hekate, das Dech zu. Ich habe das Gefühl, dass ich das Gefühl habe. Որպես ասենք ծրագրավորող կամ մաթեմատիկոս կամ միջազգայինագետ, թեև ինչ որ առնչվել եմ այդ հիմնարկների հետ, ասենք արտաքին գործերի նախարարությունում որոշ ժամանակ այսպես ասած պրակտիկայի նման ինչ որ բան եղել, բայց ես այն ժամանակ էլ գիտեի, որ իմը ստեղծագործականն է, իմը ստեղծագործելն է, ես համոզված էի ուղղակի դրանում. Հետո եղավ ճանաչման մի մեծ շրջան ձեր կյանքում, երբ որ ամենուր հնչում էր ձեր անունը եւ հնչում էին ձեր երգերը, եւ այդ ժամանակ դուք բավականին երիտասարդ էիք։ Այո։ Եվ սովորաբար նման ճանաչումը լինում է ավելի շատ այն մարդկանց մոտ, ովքեր ավելի շատ են երևում, խոսքս գնում է արտիստների մասին, եւ քիչ է լինում, երբ խոսքը վերաբերում է կոմպոզիտորին հենց, որտեղ նրանք հիմնականում տեսակ ստվերում են կամ այո։ Ձեր պարագայում այլ էր, ամենուր հնչում էր ձեր անունը, գլխապտույտ։ Գլխապտույտ, գիտեք, այդ ժամանակ դու չես գիտակցում, որ գլխապտույտ կարող է սկսվել, չես գիտակցում, բայց միշտ ներքուստ ինձ այդ գլխապտույտը, գիտեք, տհաճություն էր պատճառում, անգամ կարող է չէի գիտակցում, բայց այդ վիճակը, հա, ինչ-որ կամ այն ինչ-որ տեսնում էի, հա, միգուցե այդ դեր համար էր ինձ ծահաճություն, բայց միշտ մարդը տեսնի ինքը, կարող է ինքն էլ այդտեղ, բայց չի գիտակցում, դա շատ կարևոր բան է, որ սթափ փորձի հասկանալ եւ հասկանա, որ այդ ամենը մարդուն տրված է, ոնց որ դուք եք ասում, բնությունից, որպեսզի էլ ավելի լուսավորի աշխարը, ոչ թե էլ ավելի մտնեցնի իրեն խավարը ծածկի նաև շուրջը։ Եվ այն ժամանակ ես ուրախանում էի ավելի, որ գիտեք, այն ժամանակ ինձ շատ կարևոր էր մի պահ եղավ, երբ որ ես գիտեք, 20 դեկտեմբեր, այն ժամանակ գիտեք քանի տարեկան է, առաջին անգամ, որ իմ երգերը սկսեցին հնչել, ես 20 տարեկան էի ուղի, իսկ 26 տարեկանում արդեն 3 մենա
մենա համերի կոմպոզիտորի դեպքում չէ, ես ստեղծագործական երեկո ունեցա օպերայում, ակադեմիական թատրոնում, բենդի հետ, ջազ բենդի հետ, և տոմսերը ուղղակի Հայաստանի մասշտաբներով մի քանի շաբաթ շուտ չկային արդեն, և զանգարում են այդպիսի վիճակ էր, բայց դրանից հետո հետևեց այն, որ ես ուղղակի հայտնվեցի շատ տկար վիճակում, ֆիզիկական խնդիր ունեցա, գուցե սա պատասխան էր, և բժշկվեցի, ամեն ինչից բժշկվեցի, մենք պիտի գանք սրան, բայց չեք մտածել երբևէ, որ գուցե մենք միշտ ինչ-որ մի բանի համար պատասխան ենք տալիս, թե կուզ լավի, թե կուզ այդ հաջողության, որ շատ շուտ էր եկել, գիտեք, ամեն ինչ ընկավ իր տեղը դրանից հետո, և ես լրիվ հասկացա, լիարժեք պատկերացրեցի իմ այստեղ լինելու, երկրի վրա ապրելու նպատակը, ես հասկացա, որ ինչ մեծ չարիք է, որ մարդ հեկուս կողքից նայելով, որ ինչ-որ այդ էֆորիկ, ամբիցիոզ վիճակներ, դա շատ նող, դա գիտեք տհաճ վիճակ է, բայց մարդ իր մեջ է պիտի հանգարծ այդպիսի ինչ-որ մի դև, վիշապ, գլուխ է բարձրացնում, մարդ պիտի զգոն լինի և հասկանա ինչ ունայնության մեջ է հայտնվելու, և ինչքան վտանգավոր վիճակ է դա, և որ որևէ մեկս դրանից ապահովագրված չէ, այո, և ես դրա հակաթույնը ուղղակի ստացա, և ստացա այն գաղտնիքը ամեն օր իմաստավորված ապրելու, ծառայելու, ինչ օգնեց և սիրելու, ով օգնեց, գիտեք, իմ հարազատները, իհարկե իմ կողքին էին, իմ ընկերները, ինձ օգնեց այն, ինչ որ ես ձեռք բերեցի, այն զգացողությունը, մտերմիկ, որ ես պատահականության արդյունք չեմ երկրի վրա, ինչպես և բոլորը, հայր մեր, որ երկնքում ես։ Այո։ Զգացողություն, որ ինչ-որ մի պահի կարող է ամեն ինչ ավարտվել։ Եվ զգացողություն, որ ինչ-որ բաներ չես արել դեռ։ Ինչպես կարողացաք դրա հետ ապրել, ինչպես տեսաք լույսը թունելի վերջում, որովհետև նման դեպքերում կամ պիտի իսկապես տեսնես, կամ եթե չտեսար, կործանվում ես, և ինչքան էլ, որ բժիշկները կողքիդ են, հարազատները կողքիդ են, ես միշտ կարծել եմ և կարդացել եմ, որ այդ պարագայում հենց մարդն է ինքն իրեն օգնում, այդ ներքին ուժն ու հավատը, որ ես կարող եմ ու կանցնեմ սրա միջով։ Գիտեք, շատ մարդկանց եմ ճանաչել, նրանցից մեծ մասը չկան հիմա, որոնք փորձել են մոբիլիզացնել իրենց ուժերը ինքնուրույն, հա, այսպես, կամ նրանք չեն ասել, որ դու ինչ-որ մի խնդիր ունես, դու լրիվ առողջ ես, ոչ մի բան չկա, չի օգնում, չի օգնում, չի օգնում, պիտի իմանաս, սակայն ես հիմա հանդիպում եմ փողոցում մարդկանց, որոնք գիտեք ինձ ինչին ասում, մենք ես համար աղոթել ենք, և ասում եմ, ես տեսնում եք արդյունքը հիմա, և դա գիտեք, ճիշտ է, դրա գիտական բացատրությունը չկա, բայց փաստ է, անգամ եթե մարդ չգիտի, երկու խմբի են բաժանել հիվանդներին, նույն դեղորայքն են ստացել, մեկի համար դրսից մարդիկ իրոքեր, որ հավատացել են, հաղթներ են բարձրացրել, արբարձրել, մյուսների համար չէ, և գիտեք այն մարդիկ, որոնց համար հաղոթել են, նրանք ավելի շուտ են բժշկվել, դա փաստեր են, ես չեմ ասում, չեմ կարող հիմա դրա բանաձևը գրել, ես գիտեմ, զգում եմ դա, բայց դա չես կարող բացատրել, ես կարող եմ բացատրել, որտև դա արդեն բարձրալի միջնորդությունն է, և մեկ բան, ես այդ ժամանակ շատ տպավորիչ էր ինձ մոտ այն հանդիպումը, որ Տեր Թովմայի հետ ես ունեցա, Վահան Անդրեասյանի, գիտեք, բանաստեղծ, որի հետ մենք աշխատել էինք շատ երկեր ունենք, և նա արդեն պիտի քահանա էր դարձել,
նա մեր տանն էինք, եկավ մեր տուն, ես պատկերացնում եմ ինչ վիճակ, երեք համերգ, այդպիսի ինչ-որ վիճակ, և այո, և դու ձգում ես, որ անգամ կեզ համար կաղա դժվար լինի, հասնես սենյակի մյուս անկյունը, և նա ասեց դժվար կացության մեջ ես, ասեց պիտի ապաշխարես, ես չպատասխանեցի իրեն, ոչ ինչ, ոչ թե որ չէի կարող այդքան թուլ էի, ուղղակի չուզեցա, վիրավորեմ, նեղացնեմ, բայց ես մեջ տեսակ անգամ ըմբոստացա։ Ինչի համար։ Իսկ ինչ եմ արել, ինչպես բոլորը, տենց էլ ապրում եմ, չեմ արել, չեմ սպանել, չեմ գողացել, ինչ եմ արել, չեմ շնացել, որ ամուսնացած չեմ դեր, բայց հետո Գերմանիայում հասկացա ես նրա խոսքերը, հասկացա, որ կարդացի, եթե անգամ խոսքով մարդ կարող ես սպանել, եթե նա ես ծանկությամբ, ինչ-որ չէ կնոջ վերա, և այլ են մարդու սրտի վիճակ, կամ անպայման չէ մարդա անի, կոմ ներքին վիճակ, և ես հասկացան այն չեր ասում, և ուղակի ուզեցա նոր ճանապարհ ընկնել, նորովի, և դա շատ անձնական է եղավ մեկ օր, երբ որ ես հասկացա, որ հաստատ բուժվելու եմ, ես այն կատարվեց, որ շատ անձնական է, ես հաստատ իմացա, որ ես տրվում էր նոր հնարավորություն, և այդ ճանապարհի մեջ այլևս այն ինչ, որ դու հասկացել ես, որ կեզ խանգարում էր, ինչ-որ իրական արժեք չուներ, դու այդ ամենից ազատված կքայլես նոր հաղթական այլ ճանապարհով։ Ինչն էր ավելի բարդ, գիտակցությունը հիվանդության, թե նրա, որ կյանքը դու չես կառավարում։ Մի պահ գիտեք ինչ զգացողություն ես ունեցա, այն, որ այս ինչ վատ վիճակի մեջ իմ պատճառով հայտնվեցին իմ հարազատները, սկանում եք, ռուսերեն բարկա պադվիստի, հա, դու կակ իա պադվյով է, լիսվայի, ոնց ես ինչ, սենց ոնց, նրանք պասում են, որ ես պիտի օրինակի համար դեր, չէ որ ծնողի համար, հենց առաջինը ծնողներիս ացքով էի դա պատկերացնում, որ նա պիտի դերսա, հասնի պիտի նա երջանիք, ու ես հիմա սենց վերջանում եմ, ես նրանց համար, հետո հիմա էր ես կացողությունը նշանակմա, որ ես արդեն ինչ-որ ներքին ինքնամաքրման ճանապարհին էի, որ ոչ թե իմ մասին էի մտածում, կզբից կար, հա, ճիշտ է, անհանգստություն, վախ, հետո անհետացավ, և ես իրենց մասին սկսեցի մտածել, որ ում եմ թողնելու, ոնց սենց, ու հետո եղավ արդեն ինչ-որ բան էր ասում, Անդրեսը, մինչև դա, մինչև այդ հանդիպումը, կռիվ չկար Աստծո հետ։ Գիտեք, կռիվ չէ, չկար, պատկերացեք, գիտեմ ինչի մասին եք ասում, լինում է դա մարդկանց մոց, և կարող է լինել, չկար, ես մի տեսակ, չգիտեմ ինչի սկզբից ասում էի, չեմ ուզում, որ ոչ ոք իմանա, թող իմանա հյուրախաղերի եմ գնաց, մեկն է, սենց ինչ-որ զգացողություն էր, բայց իհարկե հետ նա հնարավոր չէր, մի քանի ժամ հետո արդեն բոլորը գիտեն, և ես անգամ դեր չէի մեկնել Գերմանիա, հասկանում եմ, որ ստեղ կարծում եմ, որ ինչ-որ մի նպատակ կա ինձ հետ, սկսեցի թույլ, այդ լույսը սկսեց վարվել, ինչ-որ մի նպատակ կա, նա նորից հանգում էր, երբ որ ես նորից տկարություն էի զգում, եկեն նորից թույլ վարվում էր, բայց ես մինչև այդ պահը, երբ որ ես հասկացա, և մի ուսորը, երբ որ բժիշկները եկան, նրանք էլ ասացին, որ շատ լավ է արդյունքը արդեն ամեն ինչին, այնց դու պետք է շարունակես, որպեսի պահպանես։ Ի ուրախություն մեզ բոլորիս, այո, բոլորս իսկապես, սա համահայկական ինչ-որ մի բան էր, և բոլոր նրանք, ովքեր այդ երգերը լսում էին, բոլոր նրանք, ովքեր իրենց կյանքը կապում էին ձեր երաժշտության ու երգերի հետ, իսկապես, որ այո, այդ աղոթքը կարծում եմ, որ իր գործը արել է, բայց դրանից հետո
Դուք ստեղծեցիք օգնեմ հիմնադրամը, որի նպատակն էր օգնել Արյան հիվանդությամբ տառապող երեխաներին։ Դժվար չէր նորից վերադառնալ այնտեղ, որտեղից դուրս էիք եկել։ Դժվար էր, դժվար էր, բայց մեկ օր եղավ, դա 2007 թվականն էր, որ մեծ ցանկություն առաջացավ օգնելու այդ վիճակում հայտնված մարդկանց։ Գիտեք, իմ ընկերները այն ժամանակ այստեղ համեր կազմակերպեցին, ես չէի ուզում, ասում եք պետք չի, չեմ ուզում, բայց իմ ծննդյան օրը, մյուս տարի, այստեղ եղավ այդ համերգը, հույսով, հավատով, բոլորին շնորհակալ եմ, բոլոր այն մարդկանց, որոնք աղոթել են, որոնք մասնակցել են, ես 10 տարի անցել է արդեն, հիշում եմ և շնորհակալ եմ, ես հաղթահարեցի, ասում եք դժվար չէր նորից վերադառնալ, հիմա ես ամեն օր այդ խնդիրներից առնչվում եմ, երբ որ իմանում եմ դեպքերը, հա, մենք մասնակցություն ենք ունենում այդ ընթացքներին, բայց հիմա իմ վերաբերմունքը փոխվել է, այսինքն ես այն հույսը, որով լծվեցի և հաղթահարեցի, ամեն վարկյան ուզում եմ նաև տացել այդ մարդկանց համար։ Լավ բարի հեքիաթներ գրել այդ երեխաների համար։ Այո, ճիշտ եք ասում։ Եվ դրանից հետո դուք հանդիպեցիք ձեր ներկայիս կնոջը։ Ապակինումից հետո, հիմնադրամից առաջ հանդիպեցի Վիկային և… Վիկտորիա։ Վիկտորիա, այո։ Հաղթանակ։ Հաղթանակ, դա կրկիրը, չէ։ Ես միշտ երազել եմ լավ ընտանիք ունենալ և լավ էր, որ դա եղավ այն ժամանակ, երբ որ ես այդ, ինչ ասեմ, այդ ամեն տեսակի այն արժեքներից, որոնք մարդուն կարող է թվալ կարևոր, բայց հետո հասկանում եմ դրանց ունայնությունը և կարևորն է գալիս, ինչքան վատ է սրբապղծությունը ընտանիքում, հանձինս դավաճանության, ես այդ ամենը լավ է, որ գիտակցելուց հետո նոր հանդիպեցի Վիկային, որին ճանաչում էի հաղոցմանից, իբրև փոքրիկ աղջնակ, հա, ասում են այդպես, տարբերությունը 8 տարի է մեր, ես դրան գիտեի դպրոցական, իսկ ինչ-որ կապ կար, հա, և ասում ենչ լավ, տեսակ, պարս, լուսավոր… Ասում են, ամեն մարդ արժանի է նրան, ով իր կողքին է։ Ձեզ անհրաժեշտ էր երկար ճանապար այդ արժե համակարգը նորից գիտակցելու ու ինքները ձեզ համար ստեղծելու համար, բայց ստացվում է, որ ձեր կինը արդեն պատրաստ ուներ այդ արժե համակարգը իր մեջ։ Նա, գիտեք, նա շատ բաց ընդունեց և իրենը դարձավ, որտև սեր կար, նա հասկացավ այն, որ ես ինչպես եմ ապրում, ես և նաև դա իրենն էր, ես ասեմ, անգամ մինչև Գերմանիան ես էլ էի, ներքուս ծգտուն դեպի միշտ նվի լույսը, հասկանդուք մարկա, որ սիրում է այդ խավարը, ինքը սիրում է, բայց ես ինձ համար, որնակի համար այլանդակ խոսք էր, ինչ-որ տիղծ արտահայտություններ, մտքեր, իրավիճակներ, միշտ խորդը ներ հասկանում եք, բայց չպտի մեկ ոտքով ես ենց դեղ դա արդեն վիճակ է անորոշ, ես որակի սենց այդ ճահիչից դուս շպրտեցի դեպի մարգակետիններ, դեպի անտարներ, դեպի լուսավոր, անուշահամ, հոտ, կյանք, ես երաշտությունը, երբ որ լսում եմ իմ այն ժամանակ գրված, միև նույնը այն մաքուր տեղից էր գալիս, հա, այն կողմից էր, դա այդ քամիները այն կողմից էին, որտև ինձ հիմա էլ լսում եմ, ինձ հաճույք է դա պատճառում, և զգում եմ, որ դրանք վճիտ են, լավն են, մաքուր են, չկա, գիտեք այն գրեհկությունը, որ այսօր շատ է հանդիպում։ Երաժշտությունը մինչև և հիմա ձեր միջի տարբեր է, թե նույնն է։
գիտեք, հիմքը նույնն է, չկա, ինչ որ ասեմ, երաշխիքն ավելի մաքրվել է, չէ, այն ժամանակ է, ես գտնում եմ, գիտեք, գնահատում եմ, ոնց որ ծնողը կգնահատեր իր երեխային, հա, դրա իրավունք ունենալով, գտնում եմ, որ այն ժամանակ է կար, այն, ինչ որ հիմա էլ կա, չի, այն, եթե, դա էլ հետաքրքիր է, չէ, որ ես ասում եմ, այն, ինչ որ ես պաստորեն ինչին հակառակվում է երևույթներին, որ հիմա էլ եմ հակառակվում, այդ տեղաց ինչ է այդ երաշտությունը, այլ մաքուրից ծնված է։ Գրեհկություն այսօր երաժշտության մեջ ձեզ չի խանգարում։ Բոլորիս է խանգարում, բոլորիս, մենք չենք գիտակցում, թե դա ինչ մեծ վտանգ է բոլորիս համար, բոլորիս է խանգարում, որովհետև դա նստում է, գիտեք, մարդ երբ որ անգամ չի նայում, չի լսում, և լուրջ խանգարումների արդյունք խավար է բերում մարկանց հոգիներ, իսկ և հակառակը մեծ ուժ է լուսավորվելու համար, բարյանալու համար, խավարի դուրս գալ համար, այդպիսի լավ լուսավոր երաժշտությունը։ Հաղորդման սկզբում մենք խոսեցինք փոքրիկ Էդգարի մասին, ով փորձում էր հասկանալ, թե որն է կյանքի իմաստը։ Հիմա, երբ ինչ-որ մի պահի ձեր երեխաները տան ձեզ այդ նույն հարցը, ինչ կպատասխանեք նրանց։ Պատասխանեմ, որ կյանքի իմաստը այն է, որ դուք լինեք կայացած, նրանք ևս հարց կտան, իսկ ինչ է նշանակում լինել կայացած։ Կայացած նշանակում է լինել մարդ ցանկացած իրավիճակում համապատասխանել մարդ լինելու վեհագույն կոչմանը, մարդ լինելու, անկախ նրանից դու այսօր որտեղ ես, ինչով ես զբաղվում, լինել մարդ, իսկ ինչ նշանակում մարդ լինել, չքանդել, այլ կառուցել այն աշխարհը, որում ապրում ես, կառուցել խոսքով, հայացքով, սիրով։ Շնորհակալ եմ շատ, բայց ժամանակը եկավ իմ վերջին 10 բլից հարցերին։ Իրադարձություն, որը հիմնովին փոխեց ձեր կյանքը։ Հանդիպում բարձրալի հետ, իմ հավատը։ Ձեր կյանքի կարգախոսը։ Հավատա եւ աղոթիր։ Եթե հնարավորություն ունենայիք ձեր ապագայի մասին որևէ բան իմանալ, ինչ կլիներ դա։ Որևէ բան իմանալ։ Այն, թե ինչ ուղով կգնան, օրինակ, մասնագիտական իմ երեխաները։ Եթե հայտնվեք անելանելի կամ շատ բարդ իրավիճակում, ով կլինի այն մարդը, ում կզանգահարեք առաջինը։ Անելանելի բարդ վիճակում, ինես։ Ինչ գերբնական ուժով կցանկանայիք օժտված լինել։ Գիտեք, ես արդեն օժտված եմ, այդ ուժով երաշտություն գրելն է։ Այո։ Ում հետ կցանկանայիք փակված մնալ վերելակի մեջ։ Մինչ ամուսնությունը, այն որ ուզեցել եմ իր լավ կին ունենալ իմ ապագա կնոջ հետ։ Բայց հիմա արդեն անգամ նրա հետ չեմ ուզենա այնտեղ հայտնվել, չէ՞ որ այդքան ավելի լավ ռոմանտիկ տեղեր կան աշխարհում։ Եթե հանդիպեիք ինքներդ ձեզ 18 տարեկանում, ինչ խորհուրդ կտայիք։ Խորհուրդ կտայի, որպեսի կարգախոսը կյանքի լիներ, հավատա է աղոթիր, որ մեր կյանքը սեր դառնա, ինչպես որ իմ երգում է։ Այս հարցը հիմա ինչ շատ դժվար է տալ ձեզ, բայց պիտի տամ։ Եթե իմանայիք, որ ձեր կյանքի ավարտին մնացել է 90 րոպե, ինչ կանեիք։ Իսկ այդպիսի մարդ, որ հաստատ գիտի 90 րոպե հետո ինչ է լինել իր հետ, այդպիսի մարդ չկա։ Ես ամեն օրն եմ ապրում այնպես, և անկախ նրանից ապրեմ 100 թե 150 տարի, այնպես եմ ապրում, լիարժեք, ինչպես որ կապրեի վերջին ժամերը, և ինչ կանեի, եթե կոնկրետ մտնենք այդ սահմանի մեջ ձեր հարցի, ես կհորդորեի իմ հարազատներին, այն մարկանց, իմ ընտանիքը, իմ կեների, այն մարկանց, որոնց սիրում եմ,
որպեսզի այնպես հետագայում կառուցեն իրենց կյանքը, որ մենք մի օր էլի հավերժության մեջ հանդիպենք։ Խնդրում եմ ավարտեք հետևյալ արտահայտությունը, կյանքն ինձ համար անիմաստ կլիներ, եթե չլիներ սեր։ Եվ ինչ է ձեզ այսօր պակասում կատարյալ երջանիկ լինելու համար։ Պակասում է այն, որ չլիներ մեր այս կլոր սիրուն տան վրա ցավ հիվանդություններ, նենգություն, չլիներ, գիտեք, երբ որ դու քո ընտանիքով, ես երջանիկ մարդ եմ շատ, բայց երբ որ տեսնում ես ինչ-որ մի անարդարություն, որ անդադ կա, հոսք է, այդ կատարյալ երջանկությունը կլինի հետո, ստեղ մենք պետք է ձգտենք, որ մենք երջանիկ և ես երջանիկ եմ։ Ուրախ եմ շատ և շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այսպիսին էր Էդգար Գյանջումյանի «Սպիտակ անկյունը»։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։